Շարունակվում են հրազդանի քաղաքային համայնքի ղեկավարի տեկնացու Արամ Դանիելյանի նախընտրական հանդիպումները քաղաքի տարբեր թաղամասերում։ Քաղաքի Ջրարատ թաղամասի բնակիչները տեկնացուի հետ հանդիպման էին եկել նախընտրական յուրօրինակ դրամատրություններով երկու պարով։ Այսօր Սուրբ Կարապետ եկեղեցու Սուրբ տարածքում մենք հյուրընկալել ենք քաղաքապետի տեկնացու Արամ Ռազմիկի Դանիելյանին։ Ժողովուրդն ասում է, պետք է աշխատես, որ բարիքը վայելես։ Այսօր, պարոն Դանիելյան, դուք ամուր ոտքերով կանգնեք այս տարածքում, տարածք, որտեղ դուք ունեք մեծ ներդրում։ Եկեք խոսենք փաստերով, կարգախոս, որով պարոն Դանիելյանը դիմում է իր ընտրողներին։ Իհարկե, հենց առաջին փաստը ես սկսեցի տարածքից։ Մեծ է պարոն Դանիելյանի ներդրումը Ջրարատ թաղամասի բարգավաճման գործում։ Եվ այսօր եկել է պահը, որ պետք է նա իր աշխատանքի արդյունքը տեսնի և զգա։ Սուրբ տարածքում սուրբ մարդու նման եղեք արդար և ազնիվ և ձեր ձայնը տվեք պարոն Դանիելյանի օգտի։ Շնորհակալ եմ, որ ես եղանակին եկել եք։ Ասեմ, որ մինչև խորհրդային տարիների փլուզումից հետո 2002 թվականը այս քաղաքում ձեր աչքի առաջ ոչ մի աշխատանք չի կատարվել։ 2002 թվականից սկսած մենք լայնածավալ աշխատանքներ ենք կատարել այս քաղաքում քաղաքաշինական բոլոր հոդվածներով, բոլոր խնդիրներով, սկսած աղբանությունից, լուսավորությունից, տանիքների վերանորոգումից, բարեկարգումից, ջրամատակարարումից, բոլոր խնդիրները մենք լուծել ենք։ Ջրարատ թաղամասի բնակիչները քաջատեղյակ էին Արամ Դանիելյանի կողմից կատարված աշխատանքներին, պատկերացնում նրա կողմից կատարված համայնքանպաստ նախաձեռնությունները և այդ ամենի համընդհանուր վերլուծությամբ էլ ներկայացնում էին իրենց սիրելի տեկնացուին։ Ուրեմն ես հանդես եմ գալիս Ռազմդանի գործարարների ոնց որ կողմից, ասեմ ձեզ, ուրեմն չաշխատած մարդուն, ով էր որ գործ չի անում, նրան չեն քննադատում։ Ինչի համար քննադատեն, մենակ աշխատող մարդուն են քննադատում, ինգեներ, աշխատող մարդն է իր աշխատանքի ընթացում թերություններ ունենում, բան, որ ասենք հետո պետք է վերականգնի։ Այնպես որ պարոն Դանիելյան, եթե ձեզ ինչ-որ տեղ, ինչ-որ հարցով ասում են, որ ինչ-որ պակաս է կարել, ինչ-որ խնդիրներ կա, դուք այդ հարցերը վերցրեք, լրացրեք, որ ես հաջորդ 4 տարում էլ այդ հարցերը լուծեք։ Մարդիկ դիմում են ձեզ ինչ-որ հարցերով, ինչ-որ բանով։ Ընկերներ, շատ դժվար է, եթե կարելի ասել այսպես, Հրազդան քաղաքը 25 կիլոմետր ավտոճանապարհ ունի։ Երևի Լենինականից հետո եւ Երևանը չեմ ասում, երրորդ քաղաքն է, որ այդքան երկար ավտոճանապարհներ ունի, այդքան ասֆալտապատման խնդիրներ, ու այս քաղաքի բյուջեով դա շատ դժվար է այսօր, էլի, որ ասենք վերցնում են, մեր գյուղը թող ասֆալտանի, գնանք ծայն տանք, մեր թաղամասը թող ասֆալտանի, այդպես չի կարելի, ուրեմն ծրագրված այդ բոլոր հարցերը կլուծեն։ Ես հանդես եմ գալիս մեր գործարարների անունից, ասեմ, որ պարոն Դանիելյանը ցանկացած հարցով մեզ օգնում է, ուրեմն տեղը հատկացնում, աշխատատեղ ամենակարևորը, մենք էլ մեր ուզածով, մեր ձևով աշխատում ենք և աշխատատեղեր ենք ստեղծում։ Պարոն Դանիելյան, այնպես որ իմացեք, որ մենք ձեզ հետ ենք գործարարները, մենք պաշտպանում ենք ձեր տեխնատությունը և հույսով ենք, որ դուք կանեք այն ամենը, ինչ որ մենք ուզում ենք մեր երկրի հաջողության հասնելու համար։ Ձեզ բարի ճանապարհ եմ մաղթում, թե խնդիրներ չկան երևի, մեր ժողովուրդ, որ հավաքվել են ցանկացած հանդիպում, ցույց է տալի, որ ժողովրդի հիմնական մեծամասնությունը կանգնած են Արամ Դանիելյանի կողքին, ձեզ հաջողություն։ Սիրելի գործարար, ժողովրդը ճիշտ է պահանջում, դա մեր պարտականությունը պետք է անենք, բնականաբար իրանք ուզում են, որ իրանց քաղաքը լինի բարեկար, գեղեցիկ, ոչ թե 25 կիլոմետր ձգվածություն ունի, այլ 152 կիլոմետր ավտոճանապարհներ ունենք, որոնք էլ ասֆալտապատել ենք։ Բարևեցիք է, հույսով ար է, համատով ար է, Հայաստանի առաջին գյուղն է, անուն մեծ է, որպես գյուղ, որպես ժողովուրդ հրընդամանել է, հրընդամանել չեզի,
Ավելի հետաքրքիր խելոքության, քանդեսության, բնավորության հարգում եմ. Ծաղել եք հարգելի ժողովուրդ, ինչ պետք ասեմ որ դու չէի գիտե, լանցնողների ժառանգա, խելոք մարդա, ութ փտարի ղեկավարումա, խելոքության, իրական ևր կոտորվել ասեմ, երկ հոգի առայկացի հիրամոտացի կախարուրը տաց, ձեր ավդեց իմալան է գաչկա, ասես չուրի խոսվեիք տուտ, ձեր ավդեց ես մկա գազը մվարեն, ասի վետրես ճարդա չեկան է պակա մուտ սախարում, չոշ մորդեք, ասես տոնսորի ձեր լույս էր կաշեմ, ոպրես, զորենես, պարի ժարակելես, մեր հրդավալի հոսարակություն կերջորանչումա, մենք բոլորը գիտեք, խելոտ մարդես, լավ մարդես, մեր գյուղի ամենավածությոգոց չեզ մոտ աշխատում են, բոլորն են գոհ են, ըզգում են, պատկերացնում են, հրդավանցիկ մեկ մարդի նման կեզ ընկրում են, խելոտ մարդ, լավ մարդ, ես կանկասեմ, ապրես, զրելոս։ Հարգելի ջրառացիներ, հարգելի համակարգացիներ, թեև այսպես անբարենպաստ պայմաններ են, սակայն կարևորը մեր սրտերի ջերմությունն է, ջրառատի միասնականության ջերմությունն է, այդ ջերմությամբ մենք շատ բաներ կարող ենք հասնել։ Հարգելի ջրառացիներ, իմ սիրելի ծննդավայրի բնակիչներ, ես որպես երիտասարդ, երիտասարդների անունից ուզում եմ ասել, որ կարևորում եմ երիտասարդների մեջ ազգային պետական մտածողության ամրապնդումը, այդ մտածողության շարունակական քարոշությունն է, իսկ դա միայն կարող է լինել այն ժամանակ, երբ որ մեր համայնքի ղեկավարը, համայնքի ղեկավարը այնպիսի անձնավորություն լինի, որը կարողանա ամրապնդել երիտասարդներից մեջ այդ մտածողությունը, ահա այդպիսի անձնավորություն է Արամ Դանելյանը, շարունակաբար երիտասարդներից մեջ սերմանելով այն, որ լավ սովորենք, որ կիրթ մարդիկ լինենք, հավատացեք, կիրթ գրագետ մարդը, գիտելիքներով ոշտված մարդը, ես սա ուղում եմ հատկապես բոլոր երիտասարդներին, կարևորը դիպլոմը չէ, կարևորը ձեր գիտելիքներն են, եթե դու գիտելիքներ ունենաք, հաստատապես ձեր տեղը կունենաք մեր քաղաքում, եւ ինչ որ նախագիծ, ինչ որ ծրագիր, ինչ որ նախաձեռնություն ունենաք, հաստատապես պարոն Դանելյանը ձեր թիկունքին կլինի, ավասիկ փաստը այն է, որ 12 տարեկանից, որ ես հավաքեցի այն հությունները, որոնք որ մեր ջրառատի պատմությունն են վավերագրում եւ վավերագրում են ամբողջ Հրազդանի պատմությունը, ես մի քանի անգամ ցուցահանդեսներ կազմակերպեցի եւ դրան մեծապես օժանդակեց եւ նյութապես եւ ամեն ինչով պարոն Դանելյանը, որովհետեւ գիտակցում է, որ մշակութաստեղծ պետք է լինի մեր քաղաքը, չէ՞ որ երիտասարդներ, մենք պետք է վաղվա տերը լինենք մեր երկրի, վաղվա գալիքը մեր ձեռքում է, մենք պետք է կարողանանք անենք այն ամենը, ինչ որ մեր հնարավորությունի սահմաններում է, որ մենք էլ պահանջատեր լինենք, վաղը մենք ենք ապրելու մեր քաղաքում, մենք ենք ստեղծագործելու, մենք ենք ընտանիք կազմելու, այնպես որ չսխալվեք, հանրահայտ խոսք է, պարոն Սևակն ասում է, ափսոս որ միայն ծառը կտրելուց հետո է, որ իմացում է ծառի տարիքը, մենք սխալվելու իրավունք չունենք, և ինչ որ անում ենք, վաղվա մեր օրվա համար ենք անում, դեռևս հին հույները մի լավ խոսք ունեին, ասում էին, երեկվա օրը այսօրվա հիշողությունն է, վաղվա օրը այսօրվա երազն է, դեռևս առաջ դեպի մեր երազ իրականություն դարձնել, առաջ դեպի այն երազ, այն նպատակը, որը որ մեր երիտասարդներից կտա պայծառ ապագա այս քաղաքում, մեր արժանապատիվ կյանքը, շնորհակալություն, ես երիտասարդներին կոչ եմ անում և ջրառատի երիտասարդների անունից եմ այդ կոչ անում, որ մենք մեր ձայնը տանք պարոն Արամ Դանելյանին, որովհետև հստակ է մեր պայծառ ապագան, հստակ է, շատ շնորհակալություն։ Արամ Դանելյանը ջրառատի բնակիչներին ներկայացրեց քաղաքում 10 տարիների ընթացքում կատարված գործընթացները։ Շնորհակալություն հայտնեց հանդիպման մասնակիցներին, միաժամանակ շնորհակալություն հայտնելով ջրառատ թաղամասի ողջ ազգաբնակչությանը մշտապես իրեն սատարելու և ձևավորված ջերմ փոխհարաբերությունների համար։ Սպեցիֆիկ քաղաք լինելով 7 գյուղերի վրա ձևավորված քաղաք, մենք կառավարման տեսակետից շատ բարդ էր, բայց մենք կարողացանք բոլոր գյուղերին այնպես համադրել իրար հետ,
քաղաքային կոլորիտն ու գյուղական կոլորիտը համադրել եւ կառավարումը մեր մոտ ստացվեց։ Ինչ վերաբերում է այս թաղամասին, թաղամասում բազմաթիվ աշխատանքներ է կատարել, բազմացավալ հսկայածավալ աշխատանքներ, ասֆալտապատում, բարեկարգում, ջրամատակարարում։ Եթե ձյունը մի քիչ ուշ գալ, կենտրոնական փողոցը լրիվ ասֆալտապատելու էր, որովհետև նախագիծեր եւ նախահաշիվը կազմված էր, ստեղ մենք ջրարարական թաղամասից ունենք ներգայացուցիչներ, որոնք դա կհաստատեն շուրջ 70 միլիոն դրամի։ Այստեղ ամենադժվար բանը դա ռոբոտ քանդրի լուծումն է։ 5-րդ բլոկի հայրուս գազարտի հետ մենք պայմանավորվածություն ունենք։ Ջրարատ եւ Աթարբեգյան թաղամասի այս գոտուղի ռոբոտ ցանցը մենք քաշենք եւ ռոբոտը եւ ծախսերը կատարի քաղաքապետարանը, գարնանային աշխատանքները ռիվաներու ենք։ Սիրելի ջրարացիներ, ես չեմ ուզենա ամպագորգոր բաներ ասել, որոնը ձեր աչքի առաջ երևում է, բայց համոզված եղեք, որ մեր առաջիկա 4 տարին իրար հետ աշխատելու ենք, համոզված եղեք, որ մենք մեր քաղաքը միասին ենք գերեզգացնելու, համոզված ենք, որ մեր քաղաքը մեր երեխաների համար գեղեցիկ քաղաք պետք է ստեղծենք։ Բոլորս միասին, շնորհակալություն։ Մինչ Հրազդանի քաղաքային համանգի ղեկավարի Թեկնածու Արամ Դանելյանի նախընտրական հանդիպումը շարունակվում էր, թաղամասի բնակիչները ցանկություն էին հայտնում կարծիքներ հնչեցնել տեսախցիկի առջև։ Արամ Դանելյանը, ես գտնում եմ, որ ինքը արժանի է։ Արամ Դանելյանի, դե որպես բարի մարդ։ Իհարկե, պարոն Դանելյանին, նա մեծ պոտենցիալ ունի, վստահություն ունեմ, նա կարող է, կարող ուժ է եւ պիտի սատար կանգնենք։ Արամ Դանելյանին, մեր քաղաքի համար շատ բաներ արել ենք ու կշարունակվի անել, ես շատ լավ ու ճանաչում եմ իրեն։ Արամ Դանելյանին, ազիջ ջան, ինչի համար դե որպես ղեկավար, որպես լավ ողջտող ընդունիք մենք գնոտը նույնը մենք ենք կրկնում, մրցող անձագյուղին մեծ սարիքներ արել, շատ բաներ ասարկել, իմ ընդրում ենք իրեն։ Որպես լղայ կավար ընդունում եք մենք ծաղովիսել ապագա ծրագիրը։ Այո։